Irregular verbs, անկանոն բայեր։ Անկանոն բայերը անգլերենում բայերի այն խումբն է, որոնք իրենց անցյալը կազմելիս ոչ թե ավելացնում են վերջում ed ինֆինիտիվի ձևին, այլ փոխում են բառարմատը։ Օրինակ, to have ունենալ բայը անցյալում ունի had ձևը և եզակի թվի բոլոր դեմքերի, և հոգնակիի համար։ I had, you had, he, she, it had, we had, you had, they had։ To have բառը շատ կարևոր է ոչ միայն նրա համար, որ ունենալ իմաստը ունի որպես իմաստակիր բառ, բայց այս բայը օգտագործվում է շատ հաճախ տարբեր ժամանակաձևեր կազմելու համար, որը ավելի գործածական է նրան դարձնում և կարևոր դեր է տալիս։ To be լինել բայը անցյալի համար ունի երկու ձև՝ was եզակի թվի համար և were հոգնակի թվի համար։ I was, he, she, it was, you-ն երկրորդ դեմքը, քանի որ չունի եզակի ձև անգլերենում, you were, we were, they were։ Ուրեմն to be բայը ունի երկու ձև՝ was և were։ To do ինչ-որ բան անել, կատարել։ To do բայը անցյալի համար ունի մեկ ձև՝ բոլոր թվում և բոլոր դեմքերում, և եզակի և հոգնակի, did ձևն է։ I did, you did, he, she, it did, we, you, they did։ To do բայը շատ կարևոր է, քանի որ այն ոչ միայն իմաստակիր բայ է, որ ունի անել, կատարել ինչ-որ մի բան իմաստը, այլ հանդես է գալիս, ինչպես նախորդ բայերը, որպես օժանդակ բայ շատ ժամանակաձևեր կազմելու համար, այնպես որ սա շատ կարևոր բայ է նույնպես։ Բայերի մեծ մասը ունեն կրճատ տարբերակ։ Անցյալի համար was not-ը կրճատվում է wasn't, were not-ը ունի weren't տարբերակը։ Սրանք շատ հաճախ վարժություններում մենք կհանդիպենք և կսովորենք ճիշտ գործածել։ Did not-ը ունի didn't, had not-ը hadn't կրճատ ձևերը։ More irregular verbs, ավելի շատ անկանոն բայերի ծանոթանանք, սրանք ամենագործածական բայերից են։ Go անցյալը went, come անցյալը came, eat անցյալը ate, give անցյալը gave։ Ուրեմն go, went գնալ, come, came գալ, eat, ate ուտել, give, gave տալ։ Wear անցյալը wore հագնել, stand անցյալը stood կանգնել, draw անցյալը drew նկարել, take անցյալը took վերցնել, get անցյալը got ստանալ կամ հասնել, write անցյալը wrote գրել, read անցյալը read կարդալ։ Տեսեք, և ներկան և անցյալը գրվում են նույն ձևով, բայց ներկայի համար կարդում ենք read, անցյալը հնչում է read։ Buy գնել, bought, sit նստել, sat, say ասել, said, see տեսնել, saw, sing երգել, sang։